Հայաստան-Արցախ երիտասարդական միության կազմ կոմիտեն անդամների խնդրանքով առաջին հանդիպումը Գագիկ Ծառուկյանի հետ է անցկացնում։ Ինչպես ու ինչ պայմաններում ստեղծվեց միությունը, ամեն ինչ սկիզբ առավ մայիսի 10-ից 12-ը Ծաղկաձորում Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ անցկացված Հայաստան-Արցախ համահայկական երրորդ ֆորումի ժամանակ։ Մեր վերջին հանդիպումից հետո մենք մի քանի ծրագրեր իրականացրել ենք։ Մենք շարունակել ենք աշխատել, կապը պահել ենք երիտասարդների հետ։ Ֆորումից հետո ունեցել ենք համագումար, համագումարի շրջանակներում ներկայացրել ենք մեր նախաձեռնող խմբի անդամներին եւ այսօր մեծ ցանկություն ունենք հանդիպել ձեր հետ մեր հերթական հարցերով ձեզ դիմելու։ Ողջունելով միության անդամներին, Գագիկ Ծառուկյանն ուրախությամբ է արձանագրում, որ մայիսյան հավաքը պտուղներ է տալիս ու շատ արդյունավետ ընթացք ունենում։ Առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին ողջունել։ Ծաղկաձորի հանդիպումը մեծ շատ մեծ տպավորություն է թողել։ Ձեր միասնականությամբ, պատրաստականությամբ, մեր փոխարինողները մեր երիտասարդներն են, ու ամեն ինչ պետք է արվի երիտասարդների համար, որ նրանք անտեսված չլինեն, կոտրված չլինեն, հիասթափված չլինեն եւ ամեն ինչ իր տեղում լինի։ Այնպես որ իմացեք, ինչ որ կարող եք ասել, որ ես կարող եմ աջակցել, օգտակար լինել, որ լավ բան անեք ազգի համար, պետության համար, Արցախի համար, ձեր համար, իմացեք, որ ես դրան աջակից կլնեմ եւ կաջակցեմ ցանկացած այդպիսի ծրագրը իրականացնելու համար։ Արցախի լիակատար հանձնումից հետո, երբ մենք բոլորով տեղափոխվեցինք մեր հայրենիքի մյուս կողմը, Հայաստանի Հանրապետություն, մեր ենթագիտակցության մեջ կար շատ-շատ հարցեր, կային շատ-շատ կասկածներ, թե ինչից սկսենք, ինչպես անենք, արդյոք այստեղ ինչ-որ ուժ կլինի, որ ինչ-որ բան կարողանանք շարունակենք, ու անձամբ մեր Արցախի երիտասարդների անունից եմ ասում, որ դուք առաջինն էիք, որ այդ շարժիչ ուժը արտնացրել եք մեր մեջ։ Ցանկանում եմ այդ առիթով ձեզ շնորհակալություն հայտնեմ։ Բացառիկ հանդիպմանն ակնկալվում է անմիջական զրույց, առանց կաշկանդվելու։ Հանդիպման առանցքում ներքաղաքական հարցեր են։ Հիմնականում ուղերձն ու դիրքորոշումը դարձյալ համահայկական համախմբման ու հայանպաստ փայլուն գաղափարները մեկտեղելու շուրջը։ Արդեն 5 ուսակցությունները իրենց ամեն ինչը կորցրել են։ Բաղեմության ժամկետ անցել։ Անկախ նրանից, ով ոնց կընդունի, ինչ չընդունի, ես ասում եմ այն, ինչ որ իրականում կա։ Արդեն ոչ այն ժողովրդի մեջ վստահությունը կա, ոչ ժողովրդի հավատքը կա։ Հիմնական խնդիրը արդեն իրենց 5 ուսակցությունները սպառել են, ժողովուրդը հոգնել է։ Առաջին հերթին մեր ճշնամին ներքին ճշնամանքն է, որ դա պետք է վերացվի, ասողին լսող է պետք, որ ասում, բայց այդ նույն բանը շարունակում է, դրա համար հաջողություն չի կարա լինի։ Մենք մի ազգ ենք, մի ազգ, դա կլնի Ղարաբաղցի, կլնի Սփյուռք, Հայաստան, հայը մի հատ է, որը մենակ պետք է կարողանանք այդ կարծրատիպերը կոտրել, որ լիարժեք միասնական կարողանան քարը քարին դնել, զարգացնել, հզորացնել յոկուտ երկրի ժողովրդի երիտասարդության։ Հնարավոր է արդյոք վերադառնալ Արցախ, կորուսյալ հայրենիքի զավակները հույսը չեն կորցնում։ Հիմա որպես դուք քաղաքական գործիչ, որպես հայրենիքի համար մտահոգ անձ, ինչպես եք տեսնում եւ արդյոք տեսնում եք մեր արցախցիների վերադարձը հայրենիք։ Անհնարին ոչինչ չկա։ Եթե լինի միասնություն, համագործակցություն, զարգացում, մենք այսօր հիմնական մեր խնդիրը մենք փոքր պետություն ենք, շատ խելացի ենք, բայց փոքր ենք։ Մենք պետք է կարողանանք մեր երկրի շահը նայելով, մենք այսօր դաշնակիցներին մեզնից վանում ենք հերու, փոխանակ ավելի ամրապնդենք, խնդիրները դնենք, որ հարցադրումները դնենք, հիմնականում շահը, ժողովուրդը, պետությունը, անվտանգությունը։ Մենք պետք է խաղալիք չլինենք ուրիշ պետությունների ձեռքին, մենք պետք է կարողանանք կամուրջ հանդիսանանք արևմուտքի համար, որ լինենք, մենք բոլոր հետ պետք է լավ լինենք, ոչ մեկի հետ պետք է վատ չլինենք, բայց ով դաշնակից ենք, նա հետ ավելի հավատարիմ երկարաժամկետ ծրագրեր գործնություն ունենա։ Առաջարկները բազմաթիվ են, կրթական ծրագրերից մինչև մասնագիտական կողմնորոշում, նոր դեմքերի հետ հանդիպումներից մինչև դասախոսություն ու ինտելեկտուալ խաղեր։ Ինչ որտեղ, երբ ինտելեկտուալ խաղը ֆորումի ժամանակ շատ տպավորվեց մեզ մոտ ու սիվեց, ուզում ենք ձեզ հարցնել, արդյոք նորից կկազմակերպվի ինչ որտեղ, երբ ինտելեկտուալ մրցույթը։ Անպայման, Իվետա, իմ անունից Աբովյանին հանձնարարում ես, կազմակերպումը հարցերով, բանով եւ անպայման պարգևներ պետք է լինեն։ Մենք ցանկություն ունենք մասնակցել կրթական նոր նախագծերի, ձեռք բերել նոր գիտելիքներ, նոր մասնագիտություններ։ Իհարկե, ներկայացրեք, ինչ որ պետք է, Լիանա ջան, ասեք, անպայման։
Ու ես ձեզ ասեմ, ոչ թե ես միայն երիտասարդների կողքին եմ եղել։ Ցանկացած ոլորտ, որ ասեք, այս 15-20 տարվա մեջ արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, ուսանողություն, ամեն տարի 4-5 000 ուսանողի ես ուսման վճարել։ Ձեր մոտեցումը շատ իմաստուն եմ համարում, որովհետև բարեգործությունը ամենամեծ համախմբող ուժերից մեկն է։ Ու ինչպես Աստվածաշնչում է գրած, բարեգործ մարդուն Աստված ինքը բարիք է անում։ Մարզական միջոցառումները նույնպես անմասն չեն մնալու մեծ ծրագրերից։ Երիտասարդների կողմից ճիշտ ասած կար առաջարկ, որպիսի փոքրիկ ֆուտբոլի առաջնություն կազմակերպվի։ Բասկետբոլ կլինի, թե ձեռուշ կլինի, թե ասենք թե ֆուտբոլ կլինի, ինչ որ կարող եք, թող առաջարկները ներկայացնեն, ինչ են ուզում, ոնց են ուզում, դա մեկ անգամ եւս ինձ էլի ոգևորում է։ Մրցույթն էլ որ լինի, այն հիմնական ֆինալի ժամանակ վերջնական անպայման ես կմասնակցեմ, կամ կտեսնեմ, կշնորհավորեմ հաղթողներին։ Հաշված օրեր են մնացել Քարամյակի գլխավոր ստուգատեսին։ Հայաստանը ներկայացված է բավական հզոր թիմով։ Մեր մարզիկների կայացման ու մարզական հաջողությունների գործում մեծ է Գագիկ Ծառուկյանի ներդրումը։ Այդպես եղել է տասնամյակներ շարունակ։ Օլիմպիական կոմիտեի նախագահից հետաքրքրվում են, ինչ տրամադրություններ են օլիմպիական կուլիսներում։ Ամեն շաբաթ իրենց հանդիպումը, իրենց այդ հանդիպումների մեջ եմ, քննարկում ենք, ասում ենք խնդիրներ, կազմակերպչական գործեր։ Ես կարող եմ ձեզ պարզ ասել, որ օլիմպիական խաղերը հիմա սովորական սպորտային մրցաշարք չի, այլ հնարավորություն է տրում ազգերի, պետությունների, հզոր պետությունների մասնակցական ցուցադրումը արժանապատվության, հզորության։ Մեծ աշխատանք ենք կատարել, 15-20 տարի այդ աշխատանքը կատարում ենք, մինչև ինձ Օլիմպիական կոմիտեի նախագահ ընտրելը, 2 օլիմպիական խաղ, որ ոչ մի մեդալ չենք բերել, Նազիկը կիմանա, գիտի, նոր 2 օլիմպիական խաղերից հետո առաջին անգամ, որ ես Օլիմպիա 4 տարի աշխատեցինք, դպրոցներ կառուցեցինք, պայմաններ ստեղծեցինք ֆինանսավորում սպորտսմենների, սպորտսմեններ հետ բերեցինք, մարզիկներին բերեցինք, մարզիչներ նախապատրաստեցինք, մրցավարներ, դպրոցներ կառուցեցինք, ծրագրեր իրականացեցինք եւ առաջին օլիմպիական խաղին ունեցանք 6 մեդալ։ Իրոք ունենք մենք լավ թիմ, լավ մարզիկներ, լավ մարզիչներ, նրանք պատրաստ են այսօր մեդալներ բերելու, հայկի պատիվը բարձր պահելու։ Իրենց առողջություն լինի եւ ամենակարևորը սպորտային հաջողություն եւ Աստծո կամեցողությունը եւ ամեն ինչ լավ կլինի մեր ժողովրդին, մենք ուրախացնենք։ Հայաստան-Արցախ երիտասարդական միության անդամները հետաքրքրված են նաև Հիսուս Քրիստոսի արձանով, ցանկանում են մասնակցել հզոր պրոյեկտի կայացման աշխատանքներին, կամավոր դառնալ մեգանախագծի մի մասնիկը։ Մենք ցանկություն ենք ուզում հայտնել այդ պատմական գործընթացին մասնակիցը դառնալ, այսինքն շինարարական աշխատանքներին մենք մեր ներդրումն էլ ունենանք, որպես երիտասարդներ մասնակցենք այդ գործունեությանը։ Հիմա կառավարությունը հաստատել է թույլտվությունը տվել է արդեն։ Ու արձանը արդեն ոչ թե 77-99 մետր է լինելու։ Ու դա հիմնականում իմ մտքով, նպատակով անցնելով, որ մենք ամբողջ աշխարհին գոնե հպարտանալու ասելու, որ մենք առաջին քրիստոնյազն ենք եւ Քրիստոսի արձանը որպես մշակութային կենտրոն Հայաստանում է։ Մոտ օրերս արդեն բարձանալու եմ, ձեզ էլ գրավիրեմ, ովքեր գան, կնայեն, կմտածենք ու կասենք ինչա պետք անել։ Կարևորը ձեր անունով, միության անունով կգրվի, հիմնակարը կդրվի, ձեր բարեկամներին էլ, ձեր բալիկներին էլ, սաղին էլ կներկացնեք, որ դուք ներդրում ունեք այդ մշակութային կենտրոնը կառուցելու, աշխարհին ներկայացնելու համար։ Հաջորդում է հարցերից ամենաօրիգինալը, որն անակնկալի է բերում Գագիկ Ծառուկյանին. ինչով կարող են իրենք օգտակար լինել։ Ձեզ անկեղծ պատասխանեմ, այսօր ոչ մի խնդիր Ծառուկյանը չունի։ Աստու կամոք, ամ ինչի հասել է, տեսնում է, ունի, ծորի սորել կարան, բալիկները ինձ լավ զգան։ Այսօր իմ ցանկությունն է, որ ձերն բռնած գործը ինչքան լավ կատարեք, ես որ կողքից տեսնեմ, արդյունք կա, որ խոսում են, հաջողություն կա, մարդիկ հավատալով ձեզ ձեր կողքը հավաքվելով ու դուք ծրագիր եք իրականացնում, այդ ասածն իրականացնում եք, դա կլինի ինձ օգնություն, որ մեր բռնած գործը հաջողություն ունենա եւ բոլորի դեմքին ժպիտ լինի, հավատ լինի, վստահություն լինի, ամենակարևորը դա։
Հայաստան-Արցախ երիտասարդական ֆորումի ժամանակ Գագիկ Ծառուկյանի խորհրդանշական նվերը անակնկալի էր բերել նրան։ Մինչդեռ այս հանդիպմանը երիտասարդներն արդեն շտկել են աչքաչափը։ Խոստանում եմ, որ մյուս հանդիպմանը այս ճապիտով եմ ներկայանալ, իմացեք։ Մինչև քնարկված ծրագրերը կյանքի կկոչվեն Երևանյան տապից հեռու ու միմյանց ավելի լավ ճանաչելու համար երիտասարդները կհավաքվեն բնության գրկում ամառային ժամանցի։ Վստահ եղեք, որ իմ ասած խոսքը գործ է, միշտ էլ ձեր կողքին լինելու եմ, որ կարևորը, որ դուք ճիշտ արդյունավետ կազմակերպեք, վստահ լինեք, որ մարդկա ձեզ հասկանում է, ձեր կողքինը աջակցելու է, ոչ թե իմիջալոց հավերով, այլ սրտացավորեն, որ լիարժեք սա օրինակ է ծառայելու մյուսների համար։ Շնորհակալություն, մինչև նոր հանդիպում։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։